Բարորդը ահա որ խմած էր, ահա որ։ Մեքենա չկա որ մեզ տակը Արքայական, կայսերական վիճակներ է։ Հետո այդ ամրոցից մնացրենք տեսնելու համապետքարի մետրոն, դու կողմից ես, դու ով կողմից ես, մի խոսքով հետաքրքիր ճամփորդություն։ Հասել ենք Սլովակիա, Բրատիսլավա, դուրսը մարդ չկա, մենակ այս ավտոբուսին հիմա մարդ կա, եթե տեսնում եք մի քանի հոգի եւ մենք 5 հոգով։ Ու ամենածիծաղալուն, ավտոբուսի դուրը խփեց է։ Ամենածիծաղալուն որ ավտոբուսները գնում գալիս են, ավտոբուսների մեջ մարդ չկա։ Այս միակ ավտոբուսը որ մենք նստել ենք, վարորդը ահա որ խմած էր, ահա որ չէր կարողանում շարժվել։ Քանի որ քաղաքը դատարկ կա եւ մարդ չկա, մեքենա չկա, մտածում եմ դժվար է ավայատա, եթե դատարկ քաղաքով ակշում։ Մենք տեղավորվեցինք, ու ինձ թվում է սա Բրատիսլավայի միակ հոսթելն է իրականում։ Հիմա ուզում ենք դուրս գանք, խանութ գտնենք, որ կարողանանք հաց ուտենք, որովհետեւ սոված ենք։ Ու ես վստահ չեմ, որ մենք կարողանանք խանութ գտնել։ Ռեսեպշնի աշխատողին ասում ենք որտեղից հաց առնենք ուտելու կամ ինչ խանութ կա, ասում է 11-ից կես ամեն ինչ փակ է։ Ասում եք ամեն ինչ, ասում է այո, ամեն ինչ փակ է։ Մինչև երկուսը հռոմը բան էինք անում, զվրդում էինք ու Նույնիսկ որ Երևանում 24 ժամի աշխատանք կան։ Հայաստանյան սպասարկումը, Հայաստանի սուպերմարկետների 24 ժամի աշխատանքը եւ ոչ միայն սուպերմարկետ։ Ախր Հայաստանում մարդ կա ապրող, այստեղ չկա։ Ու իրականում Բավականին կենտրոնական ասում է։ Ասենք կարմիր, բայց մենք հանգիստ կարանք անցնենք, որովհետեւ մարդ չկա։ Մեքենա չկա, որ մեզ տակը գցի։ Մենք գտանք չիփս, Ցանկ մի հատ չիփս, մի հատ ուրիշ երկու հատ չիփս, բուտերբրոդներ եւ վաֆլի։ Այն ամենն ինչ պեղեցինք 11:30 Բրատիսլավայում։ Այս է մեր հոսթելը, ժողովուրդ, Hostel Brickyard։ Ես կարծում եմ, որ սա Բրատիսլավայի միակ հոսթելն է։ Հենց որ եթե ուզում եք էժան տեղ մնաք, եկեք մնացեք այս հոսթելում։ Իսկ սա մեր քարտեզները։ Բրատիսլավայի քաղաքը այնքան փոքր է, որ քարտեզը ընդամենը այսքանն է։ Այսքան է։ Հասանք կենտրոնական հատվածներ, իրականում նենց է, որ ստեղել է դատարկություն, շատ քիչ մարդ կա, ոնց որ մեր լինի ամբողջ քաղաքը, հավեսոման են գալիս, ու հիմա գնում ենք Slovak Pub, այդպես է կոչվում տեղը, գնում ենք սլովակական ազգային ուտելիք փորձելու, որը հիմնականում նույնն է, ինչ հունգարականն ու չեխական է ու ավստրիական է։ Նենց չի, որ շատ էժան է, բայց քանի որ ազգային ուտելիքներ են, երևի արժի գալ ստեղ փորձել։ Այս դամփլինգներն են, խմորն է կարտոֆիլով ու պանրով, իրենց ազգային է։ Եվ այս սուպը։ Հացի մեջ սխտորով, պանրով ու ձվով սուպ է։ Այս սուպը բերեցին։ Իրականում նենց սխտորի հոտ է գալիս ժողովուրդ, եթե դուք գաք Բրատիսլավա այս սուպը փորձելուց առաջ համոզված եղեք, որ հետո կարևոր հանդիպման չեք գնալու, որովհետև սխտորի հոտը նույնիսկ դեռ չբացած ամանը գալիս է։ Ուրեմն մի հատ էժանագույն խանութ եմ գտել Բրատիսլավայի կենտրոնում, այս մեր ամբողջ ճամփորդության ընթացքում սենց էժան բան չէին գտել, ու իմաստեղից լիքը նվերներ են կառնելու, քաղցրեղեն նվերներ ամեն ինչ կա ու 1-ից 5-6 եվրո ամեն ինչ։ Մտեք ստեղ, ձեր բոլոր նվերները ստեղից արեք, ուտելիք արեք ստեղից կերեք։ It's only Denmark, like And some weird people. Like Այս չէ։ Արել ենք Եվրոպայի քարտեզ։ Եվ հիմա նայում ենք, թե մենք որտեղ ենք եղել ու ինչա մնացել մեզ Եվրոպայում, որ գնանք։ Այստեղ լավ փող է պետք, էսի գնանք ծախ իրար հետ մի 10 օր։ Ու իսա մի 2 տարուց։ Ու մի 2 տարից մինչև փող ունենանք, հա։ Մինչև այն մնացած բոլոր տեղերը գնանք։ Այո։ Այս հատվածը Խորվաթիայից սկսած Խորվաթիա, Բոսնիա, Հերցեգովինա, Սերբիա իր այդ գնանք։ շատ սիրուն տեղ է։ Խո ճիշտ է 8 հանգայի միջերոց Խորվաթիան։ Հա, շատ։ Խորվաթիան շատ թանկ է, Սերբիան պիտի որ էժան լինի։ Ռամը 3-ն է ու մենք գետ 1 ֆոտո չեն կարել այս երկը։ Դա դե կարմիր լույս է ժողովուրդ, ու ես այսպես փողոցի մեջ տեղը կանգնած եմ, որովհետեւ մեքենա չկա։ Մի հատ զգացել քաղաքի դատարկությունը։ Ու մենք 2-3 րոպեից հասնում ենք արդեն Old City, եւ ընդհանրապես մարդ չկա այս տարածքում համարյա թե։
Նայեք, կանգնում եք այս կրորի մեջ ու գրած է թե ամեն քաղաք քանի կիլոմետրով են հասնում, քանի կիլոմետրա ճանապարհը ամեն քաղաք ունալիս։ Վիեննա, Լիմա, Մադրիդ, Բուենոս Այրես, Ռոմա, Սաութհոլ, Պրետորիա, Աթինա, Երևան, Կայհիրե, Սոֆիա, Երուսաղեմ, Իստանբուլ, Բուդապեշտ, Ջակարտա, Սիդնեյ, Լոնդոն, Սեուլ, Մոսկվա, Տոկիո, Վարշավա, Հելսինկի եւ այսօր Երբ որ ստեղ արդեն կամենեք հանգստանալու, կարակ եթե Վիեննայի հետո գնալու, անպայման սուպերմարկետ մտնեք, մետպես Վիեննայի համար առևտուր անեք, որովհետև այնտեղ շատ թանկ է։ իսկ այստեղ շատ էժան է։ Այստեղ շատ էժան է։ Nie będziemy. Սա էլ հին քաղաքի հրապարակը, նայեք ինչ սիրուն է, ոնց որ մուլտիկ լինի։ Locally handmade, Slovakian handmade artisan։ Փողոց իրար հետևից մի քանի խանութներ են, որտեղ ձեռքի աշխատանքներ են, շատ օրիգինալ ու շատ հետաքրքիր սուվենիրներ, չգիտեմ, ժամեր, մագնիսներ, պոստքարդներ, բայց այդ սովորական տուրիստական բաներից չեն, որ ամենտեղ կան։ Հռոմից, Բուդապեշտից հետո պատկերացրեք, որ եկել ենք ստեղ ու զարմացել ենք իրենց սուվենիրների վրա։ Իրականում այս քաղաքը այնքան դատարկ ու ամայի չէր, ինչքան մեզ կզգստված էր, լավ էլ շատ մարդ կա, տուրիստներ կան լիքը, ուղղակի բոլորը այս հին կենտրոնում են, հին քաղաքում են ու մի քիչ այն կողմ է գնում հին քաղաքից, իրոք մարդ չկա արդեն։ Առավոտյան ժամը 8-ի կողմերն է, հələ 8 չկա, հասել ենք արդեն Վիեննա, այստեղ հայերի ենք տեսել հենց կայարանում, մեզ խորհուրդ են տալիս, թե այսօր ուր գնալ ինչ անել։ Հիմա պետք է մետրոյի մի օրվա տոմս առնենք ու այսօր ամբողջ օրը Վիեննայում պտտվենք։ Ուրեմն մենք իջանք կայարան, հանդիպեցինք հայերի, ովքեր մեզ օգնեցին, որ հասկանանք ուր են գնալու ինչ ենք անելու։ Հետո իջանք Ֆրեդենսպլաց, մի խոսքով կարևոր չի թե որտեղ, պետք է մեր իրերը տայինք, ուղեբերը հանձնենք ինչ-որ միտեղ, որ այսօր ման գայինք։ Մեկը տեսնենք մի հայ տղա, դուխով մայկայով, ուրեմն գնացինք այդ հայ տղային հարցնենք, թե որտեղ կարող ենք մեր ուղեբերը թողնենք։ Պարզվեց ինչ, այն առաջին հայ տղան, որտեղ որ մեզ ասել որ աշխատում է, այդ խանութի մոտ ենք իջել։ Եվ այս տղան էլ այրից հետ կարար, սենց բարոն է։ Իջել ենք երկու հոգու ենք տեսել, երկուսն նույն խանութում են աշխատում, երկուսը ճանաչում էին իրար։ Մեկը խոսացեք, աստվածին։ Իջանք Շտեֆանսպլացում, այս էլ Սուրբ Ստեֆան, այսինքն Սեն Շտեֆան եկեղեցին։ Նայեք ինչ եմ գտել։ Ալավերդի, վրացական ռեստորան։ Ջոկիշ սպեսիալիզատը, Ալավերդի։ Ուրեմն Վիեննայի կենտրոնը բավականին սփռված է, մնացած բոլոր քաղաքների նման չի, որ հին կենտրոնը փոքր լինի ու կարողանաք ման գալ ամբողջ հին կենտրոնով ոտքով։ Նենց որ մետրոյից հնարավոր չի փախչել, պետք է անպայման մետրո նստեք տարբեր տեղեր գնալու համար։ Հիմա մենք ընդամենը մի օրում ենք Վիեննայում, վերցրել ենք մի օրվա մետրոյի տոմս, որը արժի 8 եվրո։ Եթե վերցնեք 2 օրվա, եթե ավելի շատ օրով եք մնում, դա կարժենա մի քիչ ավելի քիչ, օրինակ 14.2 եվրո կարծեմ։
ու տենց կարող եք վերցնել 1 օրվա, 2 օրվա, sorry, մարդերը անցնում մեծանիվը, 1 օրվա, 2 օրվա, 3 օրվա, մի շաբաթվա միջև։ Եկել ենք 100 Washer շենքի մոտ։ Ինքը հենց իր ճարտարապետի անունով է, 100 Washer-ն է ճարտարապետը, եթե ճիշտ եմ ասում անունը։ Կառուցվել է շենքը 83-ից 85 թվականներին ու հիմա հենց ավելի բնակելի շենք է, մեջը կա ինչ-որ կաֆե, տերասա, ռեստորանով։ Գացեք ինչ հավես է, ծառերը վերևը տանը փաթաթված, գույները, բալկոնչիկները։ Նայում ենք ժամը 5-ից էլ աղ։ Այս տարածքում բացի շենքից Ու գիշեր կներենք ժամը 1-ին կամ 1-ից 5-ից։ Մաքսիմում սատկած վիճակ է մեզ մոտ։ Ու գերան ներս Իրականում հա։ Գնացինք Հռոմ հետ։ բացի որ ամենալավ տեղը Բուդապեշտ։ Չէ։ Երբ այդտեղ Ոնց է ստանում։ Վիեննայում մի գիշերը 11000 ենք տվել, որը ամենաէժան բաները որ կարողացանք գտնել։ Իմիջերից Վիեննա, որ ասում եք գները եսի ուտել։ Մենք նախաճաշեցինք Մարթա 5-6 եվրոյով։ Սպասարկումը թույլ։ Հրաշալի էր։ Հրաշքրմակի ոնց որ Հայաստանում ունենք այդ սպասարկումը։ Շատ արագ, մատուցողները շատ բարեհամբույր, մաքուր, միայնքիվի, ինչրա ուրա, որտեղ ես սկսեցի։ Zanozi, Zanozi? Zamoni, Zamoni. Zanoni, Zanoni. Zanoni, Zanoni. Գրացեք Zanoni, Zanoni. Կերեք Ես կտան այսպես հետաքրքիր բան, որը կարեք որպես պահեստան օգտագործեք։ չեն տա իրականում, ուղղակի պետքա ցրեք։ Հա, սա մեջ բերում են դանակ պատարակը, դուք բնակարաբա դանակ պատարակը օգտվում եք, սա վերսկացես։ Եթե շատ նեղն եք կարող եք դանակայի ֆոտոկարը եւս վերցնել, բայց արագ կցրնեք։ Հետաքրքիր տեղ ենք եկել աղբի վերամշակման վայրի մոտ։ Որ մենք գնացինք։ Այն նույն ճարտարապետն է այս շենքը գծել, որի տուն մի քիչ առաջ գնացինք, այն գունավոր շենքի ճարտարապետը։ Մենք պատկերացրեք մեզ մոտ այսպես շենք կառուցեին ու աղբ վերամշակեին։ Պատկերացրեք ֆոտո չկա։ Գիտեք ինչ, մեր մոտ Երևանում ցանկացած փողոցից հատկապես ամառը ավելի շատ աղբի հոտ է գալիս, քան այստեղ այս հսկայական շենքի մոտից, որտեղ ամբողջը աղբ է։ Այս էլ մեր Վիեննայի տունը։ Ես այստեղ եմ մնալու, այս էլ իմ պատուհանից բացվող տեսարանը։ Մեկնաբանությունների բաժնում ու նաև նկարագրությունում թողում եմ booking-ի link։ Եթե դուք ձեր ճամփորդության տունը կամ հոսթելը հյուրանոցը պատվիրեք այդ link-ով, booking-ով, ձեզ հետո մնալուց հետո կվերադարձնեն $15։ Նորից գնում ենք մետրո, էլի մետրո նստենք, ինչ-որ միտեղ գնանք, չգիտեմ ուր։ Եթե դուք սիրում եք սենց մեծ ճոխ տարածքներ, մեծ ճոխ շենքեր, սիրում եք գերմաներենը, սիրում եք, չգիտեմ, այս արքայական, կայսերական վիճակները, եկեք Վիեննա, ես չեմ սիրում։ Հա, իրոք ծանր քաղաք է, հետո այնքան ցրված է ամբողջ քաղաքը, որ դու անընդհատ մետրո ես նստում։ Նույնիսկ Հռոմում, որը որ այդքան մեծ, այդքան հսկայական է, դու կարող ես ոտքով ծայրից ծայր կենտրոնը քայլել։ Իսկ այստեղ տենց հնարավորություն չկա։ Մի հատ կետից, ասենք մի եկեղեցուց մի ամրոց գնալու համար պետքա մետրո նստես։ Հետո այդ ամրոցից մի հատ շենք տեսնելու համար պետքա էլի մետրո նստես։ Գնացեք Իտալիա, իտալերեն սովորեք։ Գնացեք Հունգարիա, Բուդապեշտը կայֆ է։ Գնացեք Վրաստան։ Մենք եկել հասել ենք Schönbrunn Palace, որը փակ է, որովհետև գիշերվա ժամը 10-ն է եւ Գոհարիկը ջղայնացել է այդ առիթով։ Այո, ասեք որ տեղ ունեմ ջղայնանալու։ Փոխհատուցում։ Հարմական ճաճարը թող բողոքի աղջիկը։ Էլ ստեղը սա հասը։ Մի խոսքով մի հետաքրքիր ճամփորդություն։
Բելվեդեր այգին է եւ այգու ներսում այս կառույցն է, որտեղ թանգարան է։ Այս ամբողջ մետրոյի կայարանում մենակ մենք ենք, նույնիսկ վախենալի, ընդհանրապես ձայն ու ծպտուն չկա։ Ջորջ, բայց հաշվի առեք, որ Կիրակի օր է այսօր։ Հա, ինչ Կիրակի է։ Արդեն 10-ն է։ Հա, բա ավելի շատ մարդ պետք է լինի Կիրակի օրով։ Հաշվի առնենք, որ ոչ մի չի աշխատում Կիրակի օրերին։ Ինչ ես պաշտպանում դու իրանց։ Զոտ Դու ում կողմից ես։ Դու ում կողմից ես։ Իմ կողմից։ Մեկը խոսացեք, ասացի։